բոլոր թիմակիցներով նախապատրաստական շրջանին շատ լավ մարզվում էինք, թեկուզ անհատական, թեկուզ թիմային, շատ լավ պարապմունքներ էինք, շատ լավ ձեռագիր ունենք ու մենք ցույց տվեցինք խաղի ժամանակ, մենք ինչ ենք ընդունակ, ինչ կարողություններ ունենք ու փառք Աստծո շատ լավ մեկնարկ ստացվեց 3 խաղ, 3 հաղթանակ ու ինձ թվում է կշարունակենք այս տեմպով, ինչու՞ չէ, նաև չեմպիոն կդառնանք. Դե շատ լավ մարզավիճակում եմ, ինձ թվում է, որ ցեն շարունակեմ, ավելի շատ գոլեր կխփեմ ու թիմին ավելի շատ կօգնեմ. Թիմը ընդհանուր շատ լավ, շատ լավ մարզավիճակում է, կարում ենք բոլոր թիմերի դեմ խաղերում շատ մեծ պահեր ստեղծել և ինձ թվում է այդ պահերը իրականացնենք ամեն խաղերին ու ես էլ ոնց ասեցի աշխատեմ ինչքան հնարավոր է գոլ խփել, որ թիմը հասնի հաղթանակ։ Ուրարտու-2-ը նպատակ է դրել այս առաջնությունում չեմպիոն դառնալու, չեմպիոն դառնալուց, որ չեմպիոն դառնանք, արդեն թիմի մակարդակը կբարձրանա, արդեն անհատական ֆուտբոլիստներով շատ կհետաքրքրվեն բարձրագույն խմբի թիմերը և արդեն տեղափոխվեն բարձրագույն թիմ։ Չեմպիոն դառնալուց էլ մեր ակումբի պատիվը բարձր կպահենք։ Առանձնապես չկա բան, ինչ-որ միջոց, որ պատրաստվում եմ խաղին, ուղղակի ինձ հանգիստի եմ տալիս, տրամադրվում եմ և ռեժիմ եմ պահում, որ խաղի ժամանակ արդեն ինձ կարողանամ լավ ցույց տամ։ Թիմում շատ լավ մտնոլորտ եմ, շատ ուրախ ենք բոլորս և ոչ, պետք է յետքալ չդնենք, չհանգստանանք, ոնց որ սկսել ենք առաջնությունը, տենց էլ պետք է շարունակենք մինչև վերջի խաղը և արդեն վերջը կցույց տա, մենք հանգիստ կլինենք, թե չէ։ Այս պահին ես հանդես եմ գալիս առաջի խմբում և ինձ շատ լավ եմ դրսևորել, 3 խաղ 8 գոլ, ինձ թվում է նորմալ է դա և իմ նպատակն է բարձրագույն խմբում հանդես գալ և ինչպես բոլոր հայ ֆուտբոլիստերի նպատակը ազգային հավաքականում խաղալ, դրանից հետո արդեն մտածել եվրոպական մակարդակների թիմում խաղալ։